կազմակերպությունից Հայկ Ստեփանյանն է հարցնում. Առաջիկայում հնարավոր համարում եք Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանի հետ հանդիպում։ Այդպիսի գաղափար պայմանավորվածություն չկա, բայց եթե մենք, եթե բանակցային գործընթաց, օրինակ պարոն Ռուբինյանի թուրք գործընկերոջ հետ հաջող ընթանան և պրոցեսը հասունանա միջև այդ կետը, բնականաբար պետք է դրան հաջորդի նաև բարձր մակարդակով հանդիպումներ, ես չգիտեմ, բարձր և բարձրագույն մակարդակով հանդիպումներ։ Այսինքն, եթե պրոցեսը հաջող ընթանա, իհարկե դա տեղի կունենա։ Սամսխաջավախքի մեդիա վերլուծական կենտրոն